Կիսվում եմ անձնական փորձով եւ արդյունքով։ Ընդամենը երեկ վերջապես համարձակություն ունեցա այս հրաշք խտանյութը քսել եմ իմ մաշկին։ Ինչու 15 րոպեով, որովհետեւ իրականում երեխայիս մասին մտածելով 15 րոպե անց ես այն լվացել եմ։ Իսկ առավոտյան արթնանալուն պես տեսա այս հրաշք փոփոխությունը, որն էլ կիսվում եմ ձեզ հետ։ Տղաս սիրում է երգել։ Երևի շարունակեմ նաև դեմքիս քսել, քանի որ այսպիսի փոփոխություն ես ինքս չէի սպասում։ Եթե ունես մարսողական համակարգում խնդիրներ, փքվածություն, տհաճ զգացողություններ, նմանատիպ խնդիրներ, ապա այս հրաշք մթերքը քեզ համար պետք է լինի առաջին տեղում։ Միայն սեր։ Ես ուղղակի ցնցված եմ այս արդյունքով։